Խանութար խանութ, շենքար շենք, մենք դաշինքի անդամները շրջում են Գեղարքունիքում, զրուցում քաղաքացիների հետ և բոլորին հիշեցնում իրենց քվյաթերթիկի համարը։ Մեր համար գիտեք ուտում։ Տեղնած ունիք, Սավեն ջան։ Սաղլեմերուն կեն։ Վարդենիսում դհոլ զուրնարը է սպասում դաշինքին, նկատում են ճանապարները վատ վիճակում են, տուրիզմ զարգացնելու համար նախ բարվոք ճանապարներ են պետք։ Մենք հստակ պնդում ենք և ցույց ենք տալի այդ գումարների տեղը, որ 3 տարում ամենաշատը, մաքսիմում 3 տարում, միջ համայնքային և միջ պետական բոլոր ճանապարները կկառուցենք։ Դա կբերի նաև համայնքների համաչափ զարգացմանը, դա կբերի Երևան քաղաքի բեռնաթափմանը։ Մենք դաշինքն այն ուժն է, որ հանդես է գալիս հստակ ծրագրով, ասում է Խաչատուր Քոքոբելյանը։ Համայնքների բյուջեն շատ աղքատիկ է, նշում է նա։ Հիմնականում գույքահարկերն են և մի քանի տեղական տուրքեր։ Կա մենք մոտ ծրագրային դրույթ, որ ցանկացած համայնքում գործող, ցանկացած ձեռնարկատիրական ընկերություն իր վճարած շահույթահարկից պետական մակարդակով, օրենքի ուժով 10% և ավելին, առնվազն 10% սկզբի համար մասնաբաժինը հանվելու համայնքային բյուջեի համար։ Դաշինքի անդամները նկատում են համայնքներում իրազեկումը վատ մակարդակի վրա է, ընտրվելու դեպքում անելու են ամեն ինչ, որպեսզի փոխվի երեխաներին անվճար բուժօգնություն ցուցաբերելու տարիքային շեմը, ներկայիս 7-ը դառնա 16, խոստանում են նաև ավելի պարզ օրենքի նախագծերով հանդես գալ։ Մեր օրենքները շատ խճճված են և մեր հիմնական դրույթներից մեկը լինելու է հասկանալի, ընդեռնելի օրենսդրական նախաձեռնություններով հանդես գալը։ Կարևոր չէ ում օգտին կքվյարկեք, ասում է Խաչատուր Քոքոբելյանը, կարևորը արդար խղճով ու մաքուր սրտով ընտրեք։ Նուշեղ Իսախանյան, լուրեր։